Zelenskin հեռախոսով խոսել է Բայդենի հետ ու հայտնել, որ կայացվել են հզոր որոշումներ, թե ինչի մասին է խոսքը անհայտ է, բայց տեղի է ունենալու մեծ յոթյակի երկրների նոր հանդիպում։ Այսօր տեղի կունենա մեծ յոթյակի հանդիպում, մենք էլ կմասնակցենք, շատ կարևոր գագաթնաժողով է, նորություններ են լինելու։ Նորություններ ունի նաև ռուսական կողմը, Դոնեցկի ղեկավարը հայտնել է, որ այս շրջանում ռուսական ուժերը ամեն օր առաջընթաց ունեն, թեև խոսքը շատ փոքր տարածքների մասին է։ Շփման գծի ամբողջ երկայնքով մեր ստորաբաժանումներն առաջ են գնում։ Որոշ հատվածներում օրական 100-200 մետր, որոշ հատվածներում էլ 10-20 մետր։ Ուկրաինայում պատերազմի հետևանքներից մեկը Շվեդիայի ու Ֆինլանդիայի անդամակցությունն է ՆԱՏՕ-ին։ Դա դեռ տեղի չի ունենում Թուրքիայի ու թուրքերի բարեկամ Հունգարիայի վարչապետի պատճառով։ Այս երկուսը փորձում են ՆԱՏՕ-ի իրենց իսկ դաշնակիցներից զիջումներ կորզել ու ստացվում է։ 30 անդամ երկրից 28-ը վավերացրել են Ֆինլանդիայի ու Շվեդիայի անդամակցության հաստատքները։ Մնացել են երկուսը՝ Թուրքիան եւ Հունգարիան, որոնց հետ աշխատում ենք։ Հիմնվելով իմ ունեցած տեղեկությունների վրա վստահ եմ, որ շուտով այս հարցը կլուծվի։ Ուկրաինային հեռահար հրթիռներ մատակարարելու թեմայի առիթով խոսել է Դմիտրի Մեդվեդևը։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահը հայտարարել է, որ Ռուսաստանն ավելացնում է նոր սկզբունքներով գործող հզոր զինատեսակների արտադրությունը, Կիևի շրջանն անվանելով իրենց հարազատ Մալոռոսիայի գավառ։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։